Ի վերջո ո՞նց է Հայաստանը հայտնվել այդ գրպանում, ինչով, ինչպես։ Մի գործիքով, ժողովուրդ ջան, մենակ, Ղարաբաղի հարցով։ Ղարաբաղի հարցով։ Եւ ուրիշ որևէ պատճառ եւ բացատրություն դրա չկա։ Եւ խոսք ա գնում, ասում ա, բանակում ուրիշ երկրի ազդեցության գործակալների մասին ա խոսում։ Բայց եթե բանը հասել այդտեղ, եկեք մի հատ փորձենք ցուցակ կազմել 2018 թվականի դրությամբ այդ երկրի ազդեցության գործակալ հանդիսացող եւ չհանդիսացողների միջև։ Ընդ որում սա անձնավորված չի, ամենայն հարգանքով բոլորին, բայց 2018-ին էլ, 19-ին էլ, 20-ին էլ, 21-ին էլ, մինչև 22-ը ներառյալ, մեր բանակի սոցիալ հոգեբանությունը, մտածողությունը եղել է ազդեցության գործակալի։